Pare bolorin, este sanyotum aprilita circusi, barinapastiev, lavaguin jamer nu guinenen, bolor kentana kerpi neshanneri hamar. Hoyer, zes hamar barinapast jama datas numekit minchev ta circus rozrone, isk guina varta guina. Tsuler, aisul kaurek grel, spitak yeranga kam zesmut paher, vorovice numan yerang. Հաջողություն գրավելու համար։ Եվ ձեր բարենպաստ ժամը դա 17-ից մինչև 18:30 րոպեն է։ Եկվորակներ։ Ձեր կարևոր ժամը 14:00-ից մինչև 14:30 րոպեն է։ Իսկ գույնը նարնջագույնը։ Խեցկետիններ։ Ձեր հաջողագույնը դա կանաչն է։ Եվ դուք կարող եք պլանավորել ձեր հիմնական աշխատանքը ժամը 15-ից մինչև 18:00։ Արուսներ։ Պլանավորեք ձեր բոլոր կարևոր աշխատանքները ժամը 11-ից մինչև 3-ը ցերեկը իհարկե 14:00, իսկ հաջողագույնը դա կարմիրն է։ Կույսեր, ժամը 16:30-ից մինչև 18:00 ձեզ համար հաջողակ ժամ է։ Եվ քանակի վրա կենտրոնանալու փոխարեն կենտրոնացեք որակի վրա, եւ ձեր հաջողագույնը դա կապույտն է։ Կշիռներ, ձեզ համար հաջողագույնը դա կապույտն է, ավելի շուտ երկնագույն է։ Իսկ ժամը 15-ից մինչև 18:00։ Կարիչներ, կարող եք այսօր կրել դարչնագույն երանգը, իսկ ժամը 17-ից մինչև 18:00 ձեզ համար հաջողակ ժամ է, որպեսզի կատարեք ձեր համար կարևոր աշխատանք։ Աղեղնավորներ, ձեր հաջողագույնը դա արքայական կապույտն է, էլեկտրիկ կապույտի մասնախոսքը։ Եվ ժամը 14:15 րոպեից մինչև 16:15 րոպեն լավ ժամանակ է ձեզ համար նոր նախաձեռնություններ սկսելու համար։ Այս եղջյուրներ, ձեր հաջողագույնը դա կանաչն է, եւ ժամը 17:30-ից մինչև 19:00 հաջողակ ժամանակն է ցանկացած բարենպաստ աշխատանք սկսելու համար։ Ջրհոսներ, ձեր հաջողագույնը դա վարդագույնն է, իսկ ժամը 17-ից մինչև 18:00։ Ձկներ, ձեր ամենահաջողակ ժամը դա 13:40-ից մինչև 15:00 է, եւ օրվա հաջողակ գույնը դա նարնջագույնն է։ Այսքանը սիրելիներս, թող այս ժամերը ձեզ միայն հաջողություն բերեն։